Հարգելի գործընկերներ, մինչ զեկուցվող հարցերին անդրադառնալը, ուզում եմ ուրախությամբ արձանագրել, որ շատ կարևոր մի որոշում է կայացրել FIFA-ն և 2029 թվականին աշխարհի մինչև 20 տարեկանների ֆուտբոլի առաջնությունը տեղի կունենա Հայաստանում և Վրաստանում։ Ես ուզում եմ թե Վրաստանին, թե մեզ շնորհավորել այս հաջողության առիթով։ Ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել Վրաստանի մեր գործընկերներին և անձամբ վարչապետ Կոբախիձեին այս հարցում արդյունավետ և սերտ գործակցության համար։ Կարծում եմ ակնհայտ է, որ սա մեծ իրադարձություն է մեր երկրի կյանքում և ֆուտբոլային, և բոլոր առումներով, և հիմա արդեն անցանք գործի։ Ինչպես պայմանավորվել ենք, մենք կարծում եմ պետք է նախ աշխատանքային խումբ, կազմ կոմիտե ձևավորենք այս տրամաբանության մեջ, փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանի գլխավորությամբ, և նաև իհարկե երկու երկրների, ես չգիտեմ, պետք է քննարկել վրաց գործընկերների հետ համատեղ կազմ կոմիտեի անհրաժեշտ, և FIFA-ի մեր գործընկերների հետ է պետք քննարկել համատեղ կազմ կոմիտեի անհրաժեշտություն կա թե ոչ, բայց այնուամենայնիվ, որ որոշակի կոորդինացիա պետք է աշխատանքների, այդ ակնհայտ է։ Իհարկե նաև ուզում եմ շնորհակալություն հայտնել երկու երկրների ֆեդերացիաներին, որոնք այս ընթացքում շատ սերտ աշխատել են և ջանքեր են գործադրել, որպեսզի այս իրադարձությունը տեղի ունենա։ Ես հիշում եմ, երբ որ տարիներ առաջ ֆեդերացիաները մոտեցան մեզ, ինձ և Վրաստանի վարչապետին, և այդ գաղափարը առաջ քաշեցին, բնականաբար դա մեզ շատ ուրախացրեց, բայց մյուս կողմից դժվարանում էինք գնահատել, թե ինչքանով է դա իրատեսական, հիմա փաստը մնում է փաստ։ Տիկին Անդրեասյան, մենք գիտենք Հայաստանում քանի խաղ է տեղի ունենալու և որքան Իջևանում, որքան Վանաձորում և որքան Երևանում։